Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոունը, մի խոսքով, գնացինք առաջ. Արա, մեկը մի հատ աղջիկը դայաղը ալում, թե մա դու կոխեմ, որ դու կոխեմ, արա, այս աղջիկը բշտում է, այսի հա վրա տալի չեմ, մա դու կոխեմ էլի, ասում է, լսի, եթե դու քեզ ասես լեկտի շարունակ ես պայել, ես ոստիկանություն կտամ, ասում է, այդ սավը տանեմ, սկզբից ընձի տուր, հետո ում ուզում ես տուր. Արա, երկու ընկերուհի ոչմ ուշ ժամի վեչերինքից գալուց են ելում, ես գերեզմաններով պտի անցնեմ. Արա, ոնց ալլում երկուսի քաքնի միլիոն ալլում, արա, որոշում են միտեղ պպզեն քաքնի, քաքում պրծանում են, ես առաջինը ոչմ տարուսիկը հանում, տարուսիկով սրպում, տարուսիկը շպրտում են, են, ես երկրորդը նայմա տենա ինչկը ծաղկը պսակի վրի լենտերից ալլում, հանում որը սրպումա ոչմ ատենց ալլում են, էթում են տում, հաջորդ օրը առավոտ ես երկու ընկերը ռաստվում են, իրար ես առաջին ընկերը երկրորդին ասում է, աղբեր ասում է, կնիկս աշկես ընձի դավաճանում է, ասում է, ինչից վերցիր որ, ասում է, աղբեր, երեք վեչերինքի էին, եկավ տուն, հակը տռուսիկ չկար, արա ասում է, ընկեր, քոնը չգիտեմ, բայց իմը հաստատ ընձի դավաճանում է, ասում է, դու ինչից ես եզրակացնում, ասում է, իմ կնիկն էլ էր այդ վեչերինքին աղբեր, եկավ տուն, ասում է, իմ ու տռուսիկի մեջ ես գիտես ինչ եմ քթե, ասում է, ինչ, ասում է, սև լենտի վրա գրած էր ընկերների կողմից. Արա, մեկը ոչմ հարևանի կնգան ինչքան տենում ասես մատով ցույցը տալի, ասում եմ, մի քիչ էլի, մի հատ կթողես, մի հատ, արա, ասում եմ, ռադելի գնա ոչմ, ամեն անգամ ինչքան տենում ասում եմ, մի անգամ էլի, այ այսքան ասում եմ, շատ չէ, մի անգամ, հա, բշտում ա սրան, արա, մի օր հարևանի կնիկը սրա կնգան տենում ասում եմ, լսի, ասում եմ, մարդու տեր կայնի, ասում եմ, ինչ այլ է, ասում եմ, երբ ինձի տենում ուզում, ասում եմ, մի հատ էլի, մի քիչ, այ այսքան, ասում եմ, լավ, ես դրա հարցերը կլուծեմ. Եթում ատում ոպշմ մարդը գալիս ասում է, այ մարդ, այսօր հինգը փոր պտի քուն ես ընձի, որ այս մարդը հլում իրեք փոր հազիվ պրծնում ասում է, կնիկ էլ չեմ կարում, ասում է, երկու փոր պարդ ես մնացի, հաջորդ օրն է գալի, հինգը փոր պտի քուն ես ասում է, որ այս մարդը լիելում տանջվում է, երկու փոր հազիվ պրծնում է, ասում է, չեմ կարում էլ կնիկ, ասում է, իրեք փոր պարդ մնացի, հաջորդ օրն է գալի, ասում է, հինգը փոր պտի քուն ես, որ այ կնիկ վրես վիճակ չկա, մի փոր հազիվ ձ կոխմը ոբշմ ասում է 400 պարտ մնաց էր, հաջորդ օրը հարևանի կնիկը տենում է, ասում է, խեր էլնի, ասում է, չես գալի, չես ուզում, ասում է, ես եմ հիմա էլ համաձայն, չես գալի, մի հատ բզբզան, ասում է, արա այդ ցավը տանեմ, ես ինչ օին հանել գլխիս, պարտ քերի տակ ճառում եմ, դու ասում ես մի հատ. Ունգերուհի իրար հետ խոսում են, ես մեկին մեկին ասում է, լսի, նոր դիսկոտեկա են գնացել մարդուս հետ, ասում եմ, մի հատ ջայր կար, ասում եմ, տրա հետ մի քիչ առանձնացել, լեգստվանք, մգստվանք, ասում եմ, մարդս տեսավ, ասում եմ, բա հետո ինչ արեց, ինչ պտի աներ, եկավ քացով տվեց հարիքի ձվերին, ասում եմ, բա դրա ձվերն ինչ էլ, ասում եմ, ձվերը չգիտեմ, բայց մատերս միջև հիմա ցավում է. Արա, սա բարանցի նորոյ կնիկը մեռնում է, էսի գժված է լում, եթում աներ ձակին տալի սպանում է, արա, թաղմաս, մաղմաս, դատ, մատես, դատավորն ասում է, լավ, կնիկը մեռել էր, ասկցրանք, աներ ձակը պրիչոն գնացիր, տրան սպանեցիր, արա, ասում է, պարոն դատավոր, եթե կնիկ չունեմ, էլ աներ ձակը խեռիս պետքա. Արա, մեկը ոչմ գարաժների արանքով անցնելու ցալում տենում է գանդոնա գցացելու, ասնում է, թե հաջորդ օրն է գալի, ասնում տենում է երկու հատ գանդոնա գցած օգտագործած, ասնում է, թե մյուս օրն է գալի, տենում է երեք հատ գանդոնա գցած, արա, ասում է, մերը քունը, պտի գամ գյոզ դնեմ ստեր, էլ տենամ ես ով ավում է բերում քունում, էլի ոչմ տենամ ինչ կուցա, բա, արա, գալի ոչմ առնում մի երեք չոր ժամ կայլում է, մութը ընգնում է, մեկ էլ տենում է մնա բիձա հազիվ չալիկով կոպալով եկավ, ասում է, լավ, լես բիձան գտենանք էսում է քունը, միջան գալիս է, սիրուն, կլիրանում, կցում է դուս, գանդոնը քաշում է, կլրի, ժաժատալի, գանդոնը շպրտում ատե, թողում եթում է։ Ու վերջում մոտս միած սենց հարցը առաջացի ժողովուրդ, ասենք մեր բաժանորդները, որ նայում են վիդյոն, նայում են, եթե դուրները գալիս է, լայք են դնում, եթե դուրները չի գալիս, ասենք դիսլայք են դնում, կա ոչ մի բան չեն դնում, իսկ դիսլայք դնողները, արա, ասենք ստարտի նստած սպասում են հատուկ, երբ ենք թազա վիդեո գցելու, որ դիսլայք սխնեն, ուտե հիշեցի մի հատ աֆորիզմ, անշնորհակալությունը մարդկային ամենամեծ արատն է, ասելա Գյոթե, ու ես ստեղից հետևություն արեցի, որ անշնորհակալ մարդը Գյոթե։ Մի խոսքով այսքանը,
չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել։ Էդ էլ թողնեմ ձեր հայեցողությանը։